Մարդ չկա, հա, պաստորեն, բոլորը բաներն են նայում, յոթերի վիդյոն են նայում։ Ահա, արդեն ագի մարդ կամ։ Կներեք իհարկե, բարի ուշ գիշեր բոլորին, կներեք իհարկե, որ բոլորիցդ կտրեցի ես յոթերի կինոից, բեսթսելերա դար է, այդ կարելի է տենց ֆիլմ հանել յոթ, հետո որ հարցնեն ստատիստիկայով, որ նա հայերի ամենասիրած թիվը, ասելու են յոթ։ Ուրեմն, նախ սկսեմ նրանից, որ շնորհավորում եմ բոլորիս, շնորհավորում եմ բոլորիս կարևոր հաղթանակով, որովհետև ես պայտրությամբ նախնական Հայկոն հավաքել է 75-ից 80%, ու դա մի հատ ջախջախիչ լավ թիվ էր։ Ու այս ամեն ինչի մեջ լիքը դրական, այսօր ասեմ, վատ բառեր չեմ ասելու վատ մարդկանց, որովհետև ինձ թվում է իրանք իրանց հառել են, էլի։ Այսօր ժողովուրդը պատժեց բոլորին։ Ինչ այսօր ասելու եմ, լավ բաներ։ Հա, նախ եմ, որ շնորհավորում եմ բոլորիս գեղեցիկ պայքարի ու գեղեցիկ հաղթանակի համար, ու շնորհավորում եմ բոլորին, բոլոր կուսակցություններին, ու բոլորին ցես մի կողմ դրած, բայց առանձնահատուկ շնորհավորում եմ բարգավաճին, որ իրանք իմացան իրանց չափը, իրանք իմացան իրանց քաշը, իրանք իմացան իրանց հնարավորությունները։ Ինձ թվում է այսուհետ այս յոթ թիվը, բացի որ իրանց համար վատ երազ կդառնա, նաև ստեղ ընդեղ նստելուց չեն գորգրա, 400-500 ընտրող ունենք, բան։ Ինձ թվում է հասկացաք, որ անգամ 40,000 ընտրող չունեք, կային տեղամասեր բարգավաճը 3 ձայն է հավաքել։ Այս ամեն ինչի մեջ կար մի հատ մեծ պլյուս, այս տարի 20 համարյա 6000 մարդ Երևանի ընտրությունեն համատած անցած տարվա ավելը մասնակցել, բայց այդ 26000 չի ընդհանուր ավել, ես կարա ասեի 200000 ավել մարդ է մասնակցել։ Այսինքն ոնց, բացատրեմ, անցած տարի մարդիկ 2-3 անգամ էին մտնում այդ ընտրակերտիկը, որ կար քվյարկում, մարդկանց ավտոբուսներով, բան տենց վախցնելով, հեղինակություններով, սև շոյերով տղեկն էին տանում բերում, ու տենց, ու ընդամենը մասնակցել էին քաղաքի 40%-ը, այսօր մասնակցել են համարյա 44%-ը, առանց տանել, բերելով, ավտոբուսներով, ստիպելով, վախեցնելով, փող բաժանելով, այս տարվա ընտրություններ են, որ բացառիկ էր, անվճար ընտրություններ էին, էլի։ Ու ստեղ մի հատ հարց է գալի, որ այսօր ավելի կարևոր է, որ ճիշտ ես ու ազնիվ, այսինքն ավելի շատ մարդը ոգևորված է գնա ընտրության ճիշտ մարդու համար, քան նրա համար, որ ինչ-որ մի հատ սխալ մարդ իրան գումար է տալի։ Նենց որ առանձնահատուկ շնորհավորում եմ բարգավաճին, կարևոր է, դուք ձեր ուժերը իմացաք, ձեր հետևորդները իրանց ուժերը իմացան, մյուս անգամ հուսով եմ ամեն մարդ իր տեղը, իր դիրքը, դե դաշնակներ բաներից չխոսամ, իրանց են, որ դիրքել չկար անգամ, վերջը, սենց, ոնց որ այսօրվա օրը բոլորիս համար ավարտում ես այս մի հատ հաճելի նոտայի վրա, ու որ սենց նայում ես 7, 7, 7, ու ասեմ, ինչ որ մեկը, ոչ մեկ չի կարասի, որ կանխատեսելի էր, այսինքը բոլորիս համար, ամբողջ հայազգի համար այս ընտրությունները անկանխատեսելի էին, անկեղծ ասեմ, անգամ իմ համար, ու ինչի համար, որ ինչքան էլ որ հետևում ես, տարված ես, բայց մենք չենք կարա ինչ-որ համատական բերենք կամ գուշակենք ինչ անել, որովհետև մենք կյանքում չենք մասնակցել նորմալ, արդար, ազատ, սրտանց, չէ, սիրո ընտրություններին, ու տենց բան չեր եղել, պրակտիկա չկար, որ հասկանայինք ինչ կկատարվի, ու ին միջալից ես վստահ եմ, որ մյուս ուժերն էլ, սև ուժերը, իրանք էլ չէին պատկերացնում, որ այս սենց կլինի, ընդհանրապես իրանք պատկերացում չունեին, ու հիմա հասկացաք, որ ձեր ընտրողներն էլ էին, էլի, վսյո տկի, փողը տվի, կարին, փողը չկա, չեն ընտրում մարդիկ, ու այս շատ լավ բաներ, շատ լավ արդյունքեր, եսի ցույց է տալի, որ առաջիկա
բանին, այդ ունեմ որ AJ-ի ընտրությունների համար լավ դիրք ունենք, ժողովուրդը համախմբված է, այն որ մի հատ է հիշացնեմ, այն որ Քոչարյանը բաներ է, ասում էր այդ 100 Քոչարյանը մեկի հանրապետականից մերկու հատ կնիկ մնիկ, ու համ կնիկ նկատի ունեմ, կային կնանիկ երկար մազերով իսկական կնանիկ, կային ճպլ կնանիկ, կային ոչ հայկական ազգանունով կնանիկ, այն կնանիկ, որ ասում էին, է, այդ 100, լավ 200, հա, թոլնի 300,000 էին հրապարակ, բայց մեր ժողովուրդը 2 միլիոն է, մնացածը նենց մեր կողմնակիցներն էին, Քոչարներ գոռում, ապեր, լուրջ, 200,000-300,000, մենակ Երևանում տես ինչքան մարդ է ձեն տվել ԿՊ-ին, ինչքան մարդ է ձեն տվել Հայկոին, ուստեղ մի հատ հարց կա, այսքանը, այսքան ձեն, տվել են մենակ Հայկոին, պատկերացնում եք ինչքան ձայն են տալի Նիկոլին, այսինքն այդ ձեր միֆը, այդ հեքիաթը, որ պատմում էիք, այն որ եվրոպաները տանելու էիք, ասեիք որ հրապարակում տեղանում 100,000 մարդ կամ 200,000 մարդ ու մնացածը մեր ընտրողները տունը նստած ինտելիգենտ խախանդ ժողովուրդ են, չաշխատեց, որովհետև մենակ Երևանում 80%, այն որ լուրջ ոչ մեկը չի, ես անկեղծ ասեմ, չէի սպասում, ես գիտեի որ հաղթելու են, գիտեի որ լավ առնելու, բայց այս տիպի համար 7 լսել, այն որ իրականում չէինք սպասում, ու եւս մեկ անգամ շնորհավոր բոլորիս հաղթանակը, ու գեցե այն Հայաստանը, որ արդեն եկել է, գեցե այն Հայաստանը, որ աշխարհի տարբեր զարգացած երկրներից մարդիկ ուզելու են գան ապրեն, որովհետև սա օրինակելի երկիր է, որովհետև ստեղ գործում են օրենքները, սկսած ղեկավարիցով շատ ազնիվ է, որտեղ ընտրությունների ժամանակ սև շորերով ու քաչալ գլխով կամ քաչալ դեմքով տղեկ չեն կանգնած ընտրատարածքում, այլ ոստիկանները, ովքեր որ պահպանում են ու մարդկանց, որպեսի մարդկանց իրավունքները չոտնահարվի, նենց որ եվս մեկ անգամ այս 7 թիվը սև ուժերին եմ ասում, ու իրանք գիտեմ որ իրանց եմ ասում, այս 7 թիվը ձեր վատ երազնա, սա դեր Հայկոն էր, սա Նիկոլը չէր, այսինքն պայքարի մեջ Հայկոն էր, ու որոշ մարդիկ այն որ կամ ես կոմ էին կամ ենք կոմ կամ չմասնակցեցին, սա դեր Հայկոն էր, այսինքն Նիկոլի հետ պայքարում AJ-ում սպասեք ավելի հետաքրքիր արդյունքների, դա եթե սովորական, իհարկե չեմ ասում են Սութիբեկյանին, Սութիբեկյանի թվերով մի հանրապետականն է հաղթել, սա մի հատ փաստ, որ եթե մարդ մի պստիկ լոգիկա ունի կհասկանա, եթե Հայկոին այսքան ձայն տվել է, եթե անձամ Նիկոլը սկսի միանա պայքարին ու լինի AJ-ի ընտրությունների համար, պատկերը սուպերա լինելու, ու շնորհում եմ մեր ժողովրդին, շնորհակալություն բոլորիս, որովհետև Հայաստանի մեծ մասը պաշտոնապես սենց առաջի անգամ սրտանց ու լիարժեք փաստերով ասում եմ, որ մեր ժողովուրդը համախմբված էր, մեր ժողովուրդը ունի իրեն արժանի առաջնորդ, ու մեր ժողովուրդը հաղթեց, այտենց ու այն մարդիկ, ովքեր որ այսու հետ անկարծ միչև այսօր գոնե ասում էին մեզ այսքան ձայն են տվել, հատուկ ձեզ Շարմազանովներ ու բանը Սիկտիրներ, կներ Աշոտյաններ, այն որ ասում էիք մեզ 700,000 800,000 տվել են, մեզ էս են տվել, ձեզ են տվել, չէ, դուք էիք ձեզ տվել, հիմա փաստացի, եթե ձեր թեորիան կար, դուք ուրեմն ավելի վատ անցած էտապում եք, ոչ մեկին հետաքրքիր չեք, ու այսօր կա ուժ, ում որ ժողովուրդը նախընտրում է, ու դա իմ քայլը դաշինքն է, այլևս չեմ ուզենա լսեմ այդ Նավթալին դրած բարգավաճի մեր 400,000 ընտրողները, օրինացի մեր 500,000 ընտրողները, դաշնակները, ընդ է 1,500,000 ընտրող ունենք, մի 10 միլիոն է սփյուռքն ասաղ մեզ են միացել, ուրեմն մի ասեք թե ինչ եք անելու, մի ասեք թե ով եք դուք, ցույց տվեք ձեր արդյունքները, այսօր Կարգին Հայկոն ցույց տվեց իր արդյունքը, ու այդ արդյունքը 80% էր,
դաշնակներ, մաշնակներ, բարգավաճներ եւ այլ կուսակցություններ։ Ցույց տվեք ձեր արդյունքը ազնիվ պայքարում, արդար պայքարում։ Այսքանը շատ չեմ ուզում խոսամ, հելը դեռ ունենք հետևելու, որ նայենք վերջում ինչա լինում։ Շնորհում Դավիթ Հաշենցիներին, ապրեք դուք, ձիքեիք ու արեցիք այն ինչ որ պետք էր անել։ Այն արդեն էլ չկա Պողոս ձյաձյան հարևանը, որ գալիս ասում է, լսի էլի ինգեր ջան, իմ խաթերերի մեր Վալոդին ձենդ դու էլի։ Ամեն մարդ ունի մի ձայնի հնարավորություն ու մի անգամ ընտրելու հնարավորություն, ու չարժ է ձայնը նվիրես հարևանի Վալոդ ձյաձյայի կասկածելի բարեկամին կամ քրոջ տղուն։ Ատենց, դուխով, են որ ստեղ են ասել, ինչքան ուզենք, այդքան էլ խփենք։ Հիմա մենք ենք ասում, հիմա հայ ժողովուրդն է, այն մարդը, այն ուժը, որ ինչ Նիկոլա ասեց, իշխանությունը լինելու է ժողովրդի ձեռքում, տենց է արեց։ Մեր ժողովուրդը հիմա էսի հատուկ մի հոգավորի համար, ինչքան ուզենք, այնքան էլ խփենք, ընկեր ջան, ու ինչքան ուզեցինք, այդքան էլ խփեցինք, ու դա սա դեռ սկիզբն է։ Սպասեք ավելի հետաքրքրին, հələ դեր ամենահետաքրքիրը դեռ լինելու է արջևում։ Շնորհավորում եմ Հայկոին, ի սրտե, որովհետև ինքը արժանի էր այս պայքարին, ու ամեն մարդ, այս մենք հիմա ապրում ենք, որ իրավիճակը փոխվեն, երբեմն որ ամեն մարդ իր արժանին է ստանում։ Ու եթե այսօր Հայկոն ստացավ 80%, սև ուժերը թո հանգիստ սսկվեն իրանց տեղը։ Հայկոն ստացավ իր արժանին։ Սև ուժերն էլ իմացան, որ իրանք մի քանի տոկոս են ընդամենը, մի քանի տոկոս։ Նենց որ Նաեծ ժողովրդը օգնել են 10 դրամներից ինձ թվում։ Ժողովրդին պետքա փոփոխություն։ Այդ լավ է։ Պրոգրես ենք ապրում, ամեն ինչ առաջ է գնում։ Մեր վարչապետը դուխով Ամերիկայում հիմա կարա հստակ նստի, ասի նայեք, ինչ է կատարվում Հայաստանում։ Ու ես խոստանում եմ, մի օր գալու եմ, դառնալու ենք մի հատ այլ ավելի հզոր երկիր, որտեղ որ մարդիկ իրանց եվրոպական պասպորտը հանձնելու են, գան Հայաստան, ասեն ուզում եմ հայկական պասպորտ ստանամ։ Ու այդ օրը գալու եմ։ Նենց որ դուխով ինչքան ուզում այդքան է խփում ենք։ Շնորհավոր բոլորիս հաղթանակը, շնորհավոր բոլորիս սեպտեմբերի 7-ը։ 7-ն էր, այսօր չգիտեմ ինչն էր, բայց այսօր ամեն ինչը 7-ը։ 23-ն։ Հա։ Սեպտեմբերի 7-ը։ Եղեք լավ, կհանդիպենք Բարձունքում։ Հա, մի հատ է կարևոր բան ասեմ։ Հաստատ այնքան ամեն ինչը լավ լինի, որ ես երբեք էլ այս քաղաքական թեմաներով լայվ չանեմ։ Բայց ինձ կարաք հետևեք մեր էջում, Armenian Game Changers էջում, ու հետևեք իմ վիդեոներին, այսինքն ոչ թե իմ էջին, պրոֆիլին, այլ Armenian Game Changers էջին, որտեղ որ կան իմ վիդեոները, նաև այդ վիդեոներից լիքը բան կվերցնեք, նաև այդ վիդեոներում կարող դառնամ թե զարգացմանը, թե քաղաքականությունը։ Բայց քանի որ այսօր քաղաքականությունը իր հունով գնում է, ամեն մեկս հիմա պետք է աշխատենք, մաքսիմում օգուտ ստանանք այս երկրից, մաքսիմում զարգացնենք մեր երկիրը, ու տենց։ Ու փոխենք ամեն ինչ։ Շնորհավոր եւս մեկ անգամ բոլորիս։